Ayatollah Ali Khamenei անսպասելի հայտարարությունը խուճապ է առաջացրել Ադրբեջանում։ FaceTime երկար 47 կետրուն քժում է։ Այն երկրները, որոնք մտածում են, որ իրենք այլ երկրների հաշվին կարող են գործողություններ ձեռնարկել Իրանի դեմ, ապա նրանց սպասվում է ապտակ։ Իրանի հյուսիսարևմուտքում իրավիճակի լուծումը կայանում է նրանում, որ կանխարգելվի այդ տարածաշրջանում օտար երկրյա բանակների միջամտությունը։ Այդ մասին հայտարարել է Իրանի Իսլամական Հանրապետության Գերագույն առաջնորդ Ayatollah Ali Sayed Khamenei-ին, հաղորդում է Մեհերը։ Նրա խոսքով Իրանի զինված ուժերն ամենուր պատ են և երկրի վահանն դեմ լուրջ սպառնալիքների։ Նա նշել է, որ տարածաշրջանում օտար երկրյա բանակների, այդ թվում ԱՄՆ-ի զինված ուժերի ներկայությունը ապակառուցողական և սադրիչ է, ընդգծելով, որ տարածաշրջանային բանակները պետք է սատարեն տարածաշրջանի անվտանգությունը։ Նա ասել է, որ օտար երկրյա բանակներին չի կարելի թույլ տալ միջամտել տարածաշրջանային հարցերին։ Խամենեին հայտարարել է, որ Իրանի հետ հարևան երկրների միջև իրադարձությունները հյուսիսարևմուտքում պետք է կարգավորվեն առանց օտար երկրյա միջամտությունների։ Խամենեի այս հայտարարությունը առաջացրել է խուճապ ադրբեջանական մեդիատիրույթում։ Պաշտոնական քարոշչական միջոցները նշում են, որ իր այս ելույթով Ayatollah Khamenei-ին սպառնում է Ադրբեջանին։